հանդիպում, որ կարող է փոխել նաև քո կյանքը։ Հանդիպում, որ կարող է շարունակել փոխել իմ և քո կյանքը։ Հանդիպում, հանդիպում նրա հետ։ Մարկոս 10-րդ գլխի մեջ է գրված սա։ Մարկոս 10:46-52 համարներում պատմվում է մի բավականին հայտնի մարդու մասին, հիմա արդեն հայտնի, այն ժամանակ ինքը շատ անհայտ էր, բայց երբ որ իր մասին գրվեց, ինքը միանգամից դարձավ հայտնի մարդ։ Նրա անունը Բարտիմեոս էր։ Գիտեք իր մասին։ Բավականին շատ է։ Անգամ որոշները գիտեն, որ ինքը ժամանակին կույր էր եղել։ Այդքան հայտնի էր։ Բայց միչև այդ ինքը հայտնի չէր։ Բարտիմեոսի մասին։ Եկեք կարդանք։ Եկան Երիքով։ Երբ Երիքովից ելնում էր աշակերտներով և շատ բազմությունով, Տիմեոսի որդին կույր Բարտիմեոսը ճանապարհի մոտ նստել էր մուրալու։ Երբ լսեց, թե Հիսուս Նազովրեցին է, սկսեց աղաղակել և ասել. «Հիսուս, որդիդ ավդի, ողորմիր ինձ»։ Շատերը հանդիմանում էին նրան, որպեսի լրի, բայց նա էլ ավելի էր աղակում. «Որդիդ ավդի, ողորմիր ինձ»։ Հիսուսը կանգ առնելով ասեց, որ նրան կանչեն։ Կանչեցին կույրին և ասացին նրան. «Քաջ եղիր, ելիր, քեզ է կանչում»։ Նա էլ իր հանդերձը թողնելով ելավ ու եկավ Հիսուսին, և Հիսուսն ասեց նրան. «Ինչ ես ուզում, որ քեզ անեմ»։ Կույրն ասեց. «Ռաբունի, ուզում եմ, որ աչքերս բացվեն»։ Եվ շուտ նրա աչքերը ներողություն, և Հիսուսն ասեց. «Գնա, քո հավատը քեզ բժշկեց»։ Եվ շուտ նրա աչքերը բացվեցին, և ճանապարհը Հիսուսի հետևից էր գնում։ Ամեն։ Սքանչելի մի պատմություն։ Այս նույն պատմությունը, եթե որոշներին հետաքրքրի, կարող է նաև Մաթեոս և Ղուկաս ավետարաններում կարդալ, բայց Մարկոսը շատ բացառիկ է նկարագրում այս նույն պատմությունը։ Մյուս ավետարաններում, որ դուք կարդաք, դուք անուններ չեք հանդիպի, այնտեղ երկու կույրեր են, որ գալիս են և բժշկվում են։ Այս մի պատմության մեջ Սուրբ Հոգին Մարկոսին դրդել է, որպեսզի նա առանձնացնի այդ կույրերից մեկին, անգամ նշի նրա ով լինելը, մա նրա մասը բացատրի նրա կարծես հոգեվիճակը, նրա ընթացքը, նրա մոտենալը, նրա բժշկվելը, անգամ նրա ապագան նշի, և շատ, ինձ շատ բացառիկ մի պատմություն է։ Ես որ սկսեցի այս պատմությունը ուսումնասիրել, ինքը իրոք մեծ օրհնություն գտա, և վստահ համոզված եմ, եթե մի մարդ ուղղակի այս պատմությունը կողքից տենար նկարագրեր, ոչ թե Սուրբ Գիրքը, մի մարդ, ասեր, սենց պատմություն եղավ, մենք ընդամենը կարայինք ասենք փառք ասու և մոռանայինք այդ պատմությունը, բայց Սուրբ Հոգին էնպես ա գրել, ամեն մի բառը, որ այստեղ գրված ա, իմաստ ունի, որ մենք կարող ենք հսկայական օրհնություններ քաղել այստեղից, որտեղ պատմությունը միայն նրա համար չի, որ մենք հասկանանք այդ մարդու նեղությունը, դժվարությունը, տագնապը, բժշկությունը, ուրախությունը, դա էլ է լավ, բայց երբ որ մենք համեմատություն ենք անում այսօրվա հետ, մենք շատ մեծ օրհնություններ կարող ենք անել։ Ինչու? Որովհետև ամբողջ պատմությունը երկու անձի մասին է, չէ՞, հիմնականում։ Մարդու և Աստծո։ Մարդիկ ըստ էության չեն փոխվել, Աստված է փառք ասում, որ չի փոխվել։ Ինչպես Հիսուս այնպես այն ժամանակ վարվեց, ճիշտ նույնպես վարվում է նաև այսօր։ Եվ եթե մենք կարողանանք ճիշտ վերաբերվենք, ինչպես որ այստեղ Բարտիմեոսի կյանքը Սուրբ Հոգին օգտագործում է որպես օրինակ, մենք էլ կորշնվենք։ Հետաքրքիր է, որ Աստված կարող է օգտագործել կույրին, որպեսի դաս տա տեսնողներին։ Աստված կարող է օգտագործել հաշմանդամներին, որպեսի իմաստություն սովորացնի առողջներին։ Աստված կարող է մեռելներին անգամ օգտագործել, որպեսի նրանք, որ ողջ են, կյանքի իմաստություն սովորացնի։ Մեր Աստված իրոք ամենակարող է։ Նա սքանչելի է։ Նա կարող է օգտագործել ընդամենը մի քանի տող, որպեսի այնքան մեծ իմաստություն դրա մեջ պարունակի, որ հազարավոր տարիներ հսկայական թվող գիտնականներ ու աստվածաբաններ ու պատմաբաններ ուսումնասիրեն ու կարդան ու նայեն ու սովորեն ու քարոզեն ու բացատրեն, ու միևնույն է, ինքը չի վերջանում, վաղն էլ այս նույն թեմայի շուրջ մարդիկ կարող են քարոզել, և մյուս օրը, և մյուս օրը, և մյուս օրը։ Չի սպառվում աստվածաշունչը, նա անհատակ է, ամեն։ Սքանչելի է մեր ունեցած գիրքը, սքանչելի, մենք պետք է սիրենք այն և ամեն օր կարդանք։ Եկեք նայենք այս անձնավորությանը, ով էր նա։
Ինչպես սկզբում էլ ասեցի, Բարտեմիոսը ներկայացնում է մարդուն եւ մարդկությանը, եւ մենք այնքան նմանություններ կգտնենք այս Բարտեմիոս անձնավորության եւ այս ընդհանրապես մարդու մաս։ Ինչպիսին է։ Եվ Հիսուսն է իհարկե ինքը Աստված է։ Ինչ էր այս մարդու անունը, գիտեք։ Բարտեմիոս։ Գիտեք ինչ է նշանակում Բարտեմիոս։ Նշանակում է Տիմիոսի որդի։ Մի գուցե այս մարդը անուն էլ չուներ։ Նա այնքան աննշան անձնավորություն էր, որ շատերս կի նրա անունը չգիտեին։ Նրա հայրը մի գուցե նշանավոր էր, բոլորը գիտեին, Տիմիոսի որդին է։ Բայց իր անունը դա էր, որդի Տիմիոսի։ Ո՞վ ասա, Սարգիսի տղամը։ Ո՞վ ասա, ասենք թե, Անժելայի աղջիկն է։ Հլա այդ մարդը այդքան հեղինակություն չունի, որ իրան անձամբ ճանաչեն, իրան դեռ ճանաչում են իր ծնողներով։ Այս մարդը այնքան աննշան էր, որտեղ ինքը աղքատ էր, կույր, մուրացիկ, ուղղակի դրված բարի բուն իմաստով, դրված ճանապարհի եզրին։ Շատերը անցնում էին, չէին էլ նկատում։ Եթե մեկը կողքից անցներ, շատ շատերը, որոնք անտարբեր կլինեին կամ մտքերով ընկած, հարցնեին ճանապարհին ինչ-որ մեկին տեսակ, կասեին չէ։ Նրանք չէին նկատի այնտեղ նստած դրված այդ մարդկանց, որտեղ նրանք կարծես դրվում էին այդտեղ։ Նրանք ոչինչ չէին անում, բացարձակապես ոչինչ։ Ձեռք երկարելուց բացի, երբեմն էլ ողորմության բառեր օգտագործելուց բացի, այս մարդիկ ոչ մի արժեք, ոչ մի նշանակություն, ոչ մի իմաստ կյանքի համար չէին կրում։ Ո՞վ էր նա։ Տիմեոսի որդին էր։ Մեզ թվում է դա իր անունն էր, բայց միգուցե դա ընդհանրապես իր անունն էլ չէր։ Ընդամենը Տիմեոսի որդին։ Մարդկությունը շատ նման է սրան, գիտեք։ Հետաքրիր այս Տիմիոսը միգուցե հայտնի մարդ էր, որտեղ նրա անունը կար գրված, բայց ինչու այդ հայտնի մարդու որդին նստած էր այդտեղ մուրալու։ Այնքան նման է այդ պատմությունը Աստծո եւ Ադամի պատմությանը։ Մեր Աստվածը, որպես մարդկության հայր, շատ հայտնի է, հարուստ, հզոր ու մեծ, բայց նրա որդիները, Ադամի եւ նրա որդիները, ցավոք հրաժարվելով իրենց Աստծուց, իրենց հորից, ապստամբության եւ անհնազանդության պատճառով այսօր գտնվում են այնպիսի մի ծայրահեղ ոչինչ վիճակում, որ երբ որ նայում ես Աստծուն որպես մարդկության հայր ու նայում ես մարդկությանը, մի տեսակ զարմանում ես, այդքան հայտնի հայրը, ինչի պետքա այսքան թշվառ, խեղճ, հիվանդ, մեղք որդիներ ունենար։ Այդպես է թե չէ։ Ճիշտ այդպես կարելի էր նայել եւ զարմանալ, ասել. Տիմիոսը հայտնի մարդ է, ինչի է իր որդին էստեղ նստած մուրալով, միգուցե ճիշտ նույն պատճառով։ Միգուցե նա վիճել էր իր հոր հետ, միգուցե աննազանդության կամ ապստամբության կամ մեկ ուրիշ պատճառով, բայց խնդիրը սա է. ով մարդ, դու հայտնի հայր ունես, քո հայրը Աստված երկնքում շատ հայտնի է, վերադարձիր եւ Աստված քեզ պատրաստ է նորից օրհնելու։ Մարդկությունը այնքան նման է այս Բարտեմիոս ասած այս անձնավորությանը, նա ճիշտ նույնպես կույր է առանց Աստծո, մարդիկ այսօր չեն տեսնում Աստծուն։ Ինչպես որ այս մարդը չէր տեսնում մարդկանց եւ չէր տեսնում ոչինչ, չէր տեսնում անգամ ինքն իրեն, ճիշտ այդպես մարդկությունը կույր է, նա ոչինչ չի տեսնում, նա չի տեսնում իրեն, իր վիճակը, նա չի տեսնում Աստծուն եւ նա չի տեսնում կյանքի իրականությունը, նա ապրում է կույր առանց Աստծո, մարդը կույր է։ Այս մարդը մուրացիկ էր, ճիշտ նույնպես մարդիկ, գիտեք ինչպես են ապրում, նրանք ապրում են բախտի հույսով։ Այս մարդը նստում էր առավոտը մինչև երեկո, բախտը կբերեր, մի կտոր հաց կտային, կուտեր։ Ինչպես հասկանում ենք այն ժամանակներում հաշվանդամության թոշակ չկար, պետությունը այդքան հետաքրքրված չէր, ինչպես որ այսօր կան կարգեր, եւ մարդը եթե կույր էր, ինքը պետք է մուրացիկ լիներ, աշխատանք չուներ, գործ չուներ, ոչ մեկ օգնող չուներ, բնականաբար նա պետք է մուրար։ Ինչ է նշանակում մուրալ։ Նշանակում է ուղղակի սպասել, եթե կտրվի, ուրեմն կունենաս, եթե ոչ, ուրեմն չես ունենա։ Ճիշտ այդպես մարդիկ այսօր մուրում են կյանքում, գիտեք, մեկը սեր է մուրում, մեկը երջանկություն, մեկը հաջողություն է մուրում, մեկը լավ կողակից է մուրում, մեկը տաղանդ է մուրում։ Մարդիկ մուրաց կանությամբ են զբաղված, երանի թե մարդիկ կարողանային աղոթել եւ ասեն, Տեր Աստված, ողորմիր ինձ, եւ Աստված կողորմեր։ Նա կվերադարձներ այդ մարդուն որպես իր որդի,
Ինչպես որ եթե Տիմեոսը համարենք թե ողջ էր, հա, այս անձնավորությունը, այս Բարտեմեոսը եթե վերադառնար ու հաշտվեր իր հոր հետ, իր կյանքը ապահովված կլներ, այդպես եթե դու ով մարդ վերադառնաս քո երկնային հոր մոտ ու նրա հետ հաշտվես, քո երկնային հայրը իրոք քո կյանքը կապահովի, նա կբժշկի քո կուրությունը, նա այդ մուրացկան վիճակից քեզ կհանի, դու չես նստի առավոտից իրիկու մտածելով, բախտս կբերի, մարդիկ ինչ են այդքան լոտո խաղում, նրանք վստահ չեն, որ իրենք կարող են վաստակել, նրանք ուզում են, որ կյանքը մի հատ հաջողություն բերի էլի, եւ նրանք ովքեր որ ինչ որ մի բանի էլ հասնում են, շատ անգամ ասում են, «Ադե բախտը բերեց»։ Մարդիկ բախտի հույսով ապրում են տարիներ, ամբողջ մի կյանք, եւ ըստ էության այս մուրացիկը ճիշտ նույն վիճակի մեջ էր։ Բայց կյանքը գիտեք երբեմն մեզի հետ ինչպես է վերաբերվում, ճիշտ ինչպես մուրացիկի հետ։ Երբեմն այս մուրացիկի կյանքում լինում էին լավ օրեր, միգուցե մեկ այսօրվա մեր փողով ասեմ, մի 1000 դրամ իրան նվեր էր տալի, «Օ, էդի լավ օր էր, էդ կարելի էր ոչ թե մենակ հաց, այլ հացի մեջին էլ կարելի էր առնել»։ Կամ օրեր, որ ոչինչ չէր տրվում իրան, եւ ինքը սոված էր անցկացնում ամբողջ օրը, դիմում էր կողքի կույրերին, մոտներդ բան կա, թե քանի որ կույր էր, կարային խաբեին ասեին, չէ, ինքը չգիտեր, իրան խաբեցին, թե իրոք չունեին, որտեղ ամեն մարդ իր մասին է մտածում։ Նման նրան, երբ որ այս մարդը ձեռքը երկարում էր, եւ հանկարծ ինչ որ մեկը մի բան դրեց իր ձեռքը, «Օ, շնորհակալ եմ, բարի մարդ»։ Եվ ուզում էր արդեն օգտվեր, տեսավ ծանր ու կարծր, քար էր, ինչու, չար մարդ։ Այդ ճիշտ այդպես է մարդկությունը ապրում, երբեմն կյանքը մեզ բաներ է տալի, որ մենք ինքան ուրախ ենք, որ ընդունեցինք, «Վայ, փառքս, բախտս բերեց, լավ բաներ»։ Բայց հետո երբ որ ուզում ենք օգտվենք դրանից կամ օգտագործենք, տեսնում ենք, որ չենք կարողանում մարսել, եւ շատ ու շատ բաներ մարդու կյանքը փչացնում են եւ ապականում, եւ մարդիկ, որ սկզբի շատ ուրախ ու գոհ էին կյանքով, «Էհ, կյանքը վայելենք»، հասնում են նրան, որ ասում են, «Էս ի՞նչ կյանք է, էս ի՞նչ կյանք է»։ Դրանք այդ քարերն են, որ չար մարդիկ դնում են մուրացիկ մարդու ձեռքի մեջ, կարծես թե կատակելով կամ չարություն անելով։ Մի մնա մարդ բախտի կմահաճույքին, Աստված քեզ խորհուրդ է տալիս, որպեսզի դու Աստծուն դառնաս։ Մենք այս մարդու կյանքում մի հետաքրքիր բան ենք տեսնում, որ ես կուզենայի դարձալ դրա վրա ուշադրություն դարձնենք։ Ասմա, երբ որ լսեց, որ Հիսուս Նազովրեցին է, սկսեց աղաղակել եւ ասել, «Հիսուս Դավթի որդի, ողորմիր ինձ»։ Այս մարդը, եթե մարդկության մեջ վերցնենք, այն հատվածն է, որի վարքը Սուրբ Հոգուն դուր է գալիս։ Այնտեղ ուրիշ մուրացիկներ է կային, այնտեղ ուրիշ կույրեր է կային, այնտեղ ուրիշ հաշվանդամներ է կային, ինչպես Հիսուսը մի անգամ հանդիմանեց եւ ասեց, «Շատ բորոտներ կային, բայց Նեման ասորին բժշկվեց»։ Ասորես տանից այդ մարդ եկավ, բժշկվեց, դու կողքին կանգնած բորոտներ, դու այդպես էլ չբժշկվեցին շատերը։ Այդ ճիշտ այդպես, շատ շատերը կային, բայց այս մի մարդու վարքը այնքան դուր եկավ Սուրբ Հոգուն, ինքը հատուկ դա գրեց, որպեսզի մենք օրինակ վերցնենք, մենք օրինակ վերցնենք։ Ինչպես Հիսուս ինքը ասեց, «Ես եկա, որ տեստողները կուրանան եւ կույրերը տեսնեն»։ Այո, Աստված իրոք բացում է մեր աչքերը։ Այս մարդը ավելին գիտեր, քան թե շատ տեսնողներ։ Շատ շատերը, որ կարդացել էին Աստվածաշունչը, շատ շատ դպիրներ, փարիսեսներ, օրենսգետներ, կարդացածներ, իսկական լավ հրեան գոնե տարին 3 անգամ պետք է Երուսաղեմ գնար, այնտեղ միշտ լինում էին այդ պատարակները, վերջապես քարոշություն Աստվածաշունչ էր կարդացում, շատ մարդիկ տեղյակ էին, մեծ բազմություն էր ասում գնում Հիսուսի հետևից, բայց այս մարդը Աստվածաշունչից մի տող կարդացած չլինելով, եթե թույլ տվեք, որ ասեմ, որ մեկ անգամ, միգուցե անգամ Աստված Երուսաղեմում եղածած չլինելով, փաստորեն քարոզ պատգամ լսած չլինելով, ավելին գիտեր, քան թե շատ շատերը։ Երբեմն այդպես լինում է, մարդիկ գնում են եկեղեցիներ, անպայման չի առաքելական կամ ավետարանական, որևէ եկեղեցի, մարդիկ գնում են եկեղեցիներ տարիներ, եկեղեցական աթոռներ են մաշում, աթոռը ափսոս չի, ժամանակն է ափսոս։ Մարդիկ, որ տարիներ են անցկացնում եկեղեցական կրոնական կյանքի մեջ, բայց այդպես էլ չեն սովորում հանդիպել Հիսուսի հետ։ Այս կույրը ավելին գիտեր, քան թե շատ կարդացածներ,
Եթե մենք ուզենանք վերհիշենք Հովանու 9-րդ գլխում, մենք չենք կարդա այդ պատմությունը, ես ուղղակի ձեզ կհիշեցնեմ, մեկ ուրիշ կույրի մասին էլ կա այնտեղ գրված, ի ծնե կույր։ Այդ մարդն էլ ամբողջ կյանքում աստվածաշունչ չէր կարդացել։ Հետաքրքիր է, նա այնպիսի մի պատգամ տվեց, ամբողջ 4 ավետարանների մեջ, դուք այտենց ուրիշ պատգամ իհարկե Հիսուսից բացի, դուք չեք գտնի։ Հիշում եք ինքը ինչպես վկայեց Հիսուսի մասին։ Նա հզոր ձևով վկայեց Հիսուսի մասին։ Նա այնպեսի դաս տվեց բոլոր այդ փարիսեցիներին ու դպիրներին, բերանները բացած ապշած էին, պատասխան չունեին։ Սիրներ, խնդիրը այստեղ շատ կարդալը չի, խնդիրը էությունն է։ Ինչպես ենք մենք փոխհարաբերություն պահում Աստծո հետ։ Աստված իրոք ուզում է մեզ հետ ունենալ հանդիպում, և այդ հանդիպումը միակը չպետք է լինի մեր կյանքում։ Հիշում եմ, 15 տարի առաջ ապաշխարում էի, այո, Հիսուսին հանդիպեցի, այս 15 տարիների մեջ ինչպես անցան քո կյանքերը։ Հիշում եմ, 5 տարի առաջ էր, ապաշխարեցի, բայց ինչպես անցան քո այս 5 տարիները։ Աստված ուզում է շարունակական հանդիպում ունենալ մեզ հետ, որովհետև նա կենդանի Աստված է, և մենք էլ կենդանի ենք։ Այս մարդը սկսեց աղաղակել, և ինչ տեղի ունեցավ, ասում է շատերը հանդիմանում էին նրան, որպեսի լրի։ Երբ որ մարդը ուզում է դարձի գալ Աստծուն և Աստծուն գտնել, անպայման կյանքը պետք է արգելքներ բերի նրա դիմաց, անպայման, դա պարտադիր է և դա Աստծուց է, որպեսի ամեն մարդ իր վճիրը, իր որոշումը, որ ինքը կայացրել է, ավելի հստակ ու ավելի կոնկրետ իմանա։ Մարդը պետք է համոզված լինի, ինքը իրոք ուզում է այն, ինչ որ ասում է, թե ուղղակի հենց այնպես ասում է, և եթե այո, ուրեմն այն թող հաստատվի, և մարդը այդ կրակի մեջ ավելի է թրծվում։ Իսկ եթե մարդը վստահ չէ, նա վախկոտ է, նա ընդամենը կթողնի և կհեռանա։ Չէ, եթե ես հոգևոր կյանքը սենց բարդություններով է լցված, ինձ պետք չի, ասում է մարդը։ Եվ ըստ էության, այս անձնավորությանը սկսեցին հանդիմանել։ Ովքեր էին սրանք? Կյանքի փորձությունները։ Իհարկե այն ժամանակ դա մարդիկ էին, բայց խորհրդապատկերի իմաստով դա այսօրվա մեր խնդիրներն են, դրանք դժվարություններն են, և որ դրանք փորձում են լրացնել մեզ։ Եթե դու անգամ 5 տարվա, 7 տարվա, 18 տարվա, վերջապես ինչ-որ մի տարվա հավատացյալ ես անգամ, քեզ չի խանգարում թարմացնել քո փոխհարաբերությունը Աստծո հետ և սկսել ավելի խորը, ավելի նորոգված, ավելի իրական պաշտամունք և փոխհարաբերություն Աստծո հետ, նորից աղակելու նրան և ասելու, Տեր, օրհնիր ինձ, ես քո կարիքն ունեմ, Տեր, ողորմիր ինձ, ես քո կարիքն ունեմ։ Շատերն ասում են, Աստված ողորմած է, կօրհնի, Սուրբիքը այդպես չի ասում, գիտես, ինքը ասում է, դու պետք է աղակես իրան, որպեսզի ինքը օրհնի քեզ։ Հիսուսը անցնում էր, նրանք, ովքեր որ կանչեցին Հիսուսին, Հիսուսը նրանց բժշկեց և ողորմություն արեց, նրանք, որոնք լռեցին անհավատության պատճառով, ծուլության պատճառով, տարբեր պատճառներով, Հիսուսը ուղղակի անցավ ու գնաց։ Թե այդպես չեղավ, այդպես եղավ։ Հիսուսը ուղղակի կարող է անցնել քո կողքով։ Միգուցե տարիներն անցնում է քո կողքով։ Միգուցե նա տխուր նայում է քեզ և ասում է, «Երբ պետք է կանչես ինձ, ես ուզում եմ հանդիպել քեզ»։ Իսկ դու ասում ես, «Դե լավ, հիմա Աստված ողորմած է, մի օր կլինի էլի, մի օր կփոխվեմ էլի, մի օր լավ կլինի, մի օր կլինի էլի»։ Միգուցե վերջիորն էլ ասում մեղադրես, թե ինքը ինչու չի օրհնի քեզ, բայց Աստվածը մեղադրելու ինձ և քեզ, եթե մենք նրան չաղակենք։ Մեր աղաղակն է բերում ասորշնությունը մեր կյանքերի մեջ, ինչու, որովհետև մեր կյանքի պատասխանատվությունը մեր վրա է թողնված, մենք ենք պատասխանատու մեր կյանքի համար, ինչպես անենք, որ Աստված մեզ հետ հանդիպի, ինչպես ես կույրը արեց, սկսիր աղաղակել։ Եթե առաջի դարում պետք էր ֆիզիկապես բարձր աղաղակել, որովհետև Հիսուսը մարմնով էր երկրի վրա, ապա այսօր Հիսուսը հոգով է։ Եվ եթե անգամ քո ճիշտ ու աղակը մենակ դու լսես, և քո կողքին է, չլսիր, միևնույն է, դա ճիշտ հավատի աղաղակ է։ Այստեղ բարձրաձայն կանչելու մասին չի, չէ՞ խոսքը։ Մարդը կարող է բարձրաձայն կանչել դերասանական ձևով ու ոչ մի բան էլ չունենալ, բայց մեկը կարող է լռությամբ, բայց իր հոգու ճիչը բարձրացնել Աստծուն, և իհարկե Աստված կհանդիպի և կասի, «Վերջապես, վերջապես, վերջապես դու քո ձայնը բարձրացրեցիր, վերջապես քո սիրտը կանչեց ինձ, թող քո սրտի աղակը բարձրանա, արձակի քո սրտի կարիքը, փափագը, ծանրությունը, հոգսը, բեր նրա առաջ ու բաց թող, ասա, Տեր, Հիսուս, ես իրոք քո կարիքն ունեմ, խնդրում եմ, այսօր ես ուզում եմ հանդիպել քեզ հետ»։ Ասում եմ, եթե անգամ դու 25 տարվա հավատացյալ ես կամ 35 կամ չգիտեմ 200 տարիներ, միևնույն է, դու էլի կարիք ունես Հիսուսի հետ
հանդիպելու։ Մենք նրան շարունակական, անընդհատ հանդիպելու կարիք ունենք, եւ դա է փոխում մեր կյանքը։ Հանդիպում, որ կարող է կյանք փոխել։ Հանդիպում, որ կարող է շարունակական մեր կյանքը փոխել։ Ամեն։ Փառք է Հիսուս։ Եվ այս մարդը սկսեց աղակել, եւ ինչ որ խնդիրներ առաջացան իր կյանքի մեջ, ինչպես որ մեր կյանքի մեջ է բնականաբար առաջանան։ Եվ այս մարդը շատ հստակ էր աղակում Տիրոջը, Դավթի որդի, այսինքն նրան ընդունեց որպես Մեսիա եւ Քրիստոս, ինչպես արդեն ասեցի, ոչ մի տող աստվածաշնչից կարդացած չլինելով, այս մարդը շատ ավելին գիտեր, քան ասել նրան, որ կարդացել էին, բայց առանց հավատի։ Շարունակվում է պատմությունը եւ ասում է, որ Հիսուսը կանգ առավ։ Մեր աղաղակը կարող է կանգնեցնել Հիսուսին, գիտեք։ Մեր աղաղակը, մեր իսկական է սրտի աղաղակը կարող է կանգնեցնել Հիսուսին։ Եթե դու իրոք ջեր մեռան դաղոթես, նա կկանգնի քո կողքին։ Նա հենց այնպես չի անցնի գնա, նա չի ասի թո մնա հետո, նա չի ասի վաղը, ինչպես որ մենք ենք շատ անգամ Հիսուսին ասում, վաղը, հետո, նա կասի հիմա, որովհետև դու ասեցիր, հիմա։ Եվ նա կանգ առնելով ասեց, որ նրան կանչեն, կանչեցին կույրին եւ ասեցին նրան, քաջ եղիր, ելիր, քեզ է կանչում։ Հետաքրքիր է, չէ՞։ Մեր կյանքի իրադրությունները, որ արգելում էին մեզ, հանկարծ կարող են վերափոխվել եւ ի նպաստ մեզ գործել։ Աստված կարող է մեր կյանքի խնդիրները փոխել ի նպաստ մեզ։ Նա կարող է մեր կյանքում ամեն բան վերափոխել։ Մարդիկ, որ մեզ հակառակ էին, կարող են վերափոխվել։ Ֆինանսական խնդիրներ կարող են վերափոխվել։ Կյանքի հետ առողջական խնդիրներ կարող են վերափոխվել։ Ընտանեկան խնդիրներ, ամեն բան կարող է վերափոխվել, ամեն բան։ Ինչու՞, որովհետև այս մարդը, երբ որ ուզում էին իրեն հանդիմանում էին, որ լրի, գիտեք ինչ արեց, գրված է, «Էլ ավելի էր աղաղակում»։ Այ, այստեղ է լուծման բանալի, այստեղ է հաղթությունը։ Ինչ անեմ ես, որ հանդիպեմ Հիսուսին։ Իհարկե ես պետք է սրտանց աղակեմ նրան։ Խնդիրներ են գալիս, ինչ պետք է անեմ ես, որպես այդ խնդիրները լուծեմ։ Ես պետք է էլ ավելի աղակեմ։ Որոշները հուսահատում ու հեռանում են, որոշները իրոք հենց տենց էլ լռում են, բայց որոշները շարունակում են աղակել։ Եվ Սուրբ Հոգին նորից է միշեսնում այս պատմությունը, հատուկ գրել է այստեղ, որպեսզի մենք իմանանք, ինչ անենք, որ հաղթենք կյանքի խնդիրները, էլ ավելի աղակենք։ Երբ որ դու մի օր որոշես լուրջ նվիրվես Աստծուն եւ ասես, այսօրվանից իմ հոգեվոր կյանքը փոխվում է, այսօրվանից ես սկսելու եմ ավելի խորը հոգևոր կյանք ապրել, եւ իրոք դա անկեղծ որոշումը լինի քո սրտի, ու սկսես աղակել Տիրոջը, ասում, խնդիրներ ես ունենալու, դժվարություններ են գալու, որոնք աշխատելու են քեզ լրացնել, եւ դա Աստծուց է, դա Աստված է թույլ տալի, որ հակառակորդը դրանք բերի քո կյանքի մեջ։ Ինչպես հաղթահարես դրանք? Էլ ավելի աղակելով, էլ ավելի ջերմեռանդորեն, էլ ավելի հավատով, էլ ավելի երկարատև, եւ երբ որ դու վստահ ես քո ուզածի մեջ, Հիսուսը կանգ է առնում քո կյանքի մեջ, կանչում է քեզ, եւ այն նույն խնդիրները, որ արգելքներ էին քեզ համար, դառնում են ի նպաստ քեզ, դրանք աշխատում են քո օգտին, որպեսզի քեզ մոտեցնեն Աստծուն։ Հետաքրքիր է, չէ՞։ Նույն մարդիկ լրացնում էին, նույն մարդիկ ասում են, քաջ եղիր, արի, քեզ է կանչում։ Եվ մի բան էլ եմ ուզում էստեղ ասել, էստեղ երկու տեսակի մարդիկ ենք տեսնում, որոշները լրացնում էին, որոշները կանչում էին։ Դու ինչ ձևի մարդ ես, կամ ես, ինչ տարբերություն, ինչ ձևի մարդ ես դու։ Դու մարդկանց լրացնող մարդ ես, քո կյանքը ավելի շատ խանգարում է մարդկանց մոտենալու Աստծուն, թե ընդհակառակը նպաստում։ Որոշ մարդիկ ուզում էին լրացնեին այս մարդուի, որոշ մարդիկ աշխատեցին նրան բերել Հիսուսին։ Աստված իրոք ուզում է, գիտեք, սիրելիներ, մենք անտարբեր մարդիկ չլինենք, երրորդ մարդիկ, ոչ լրացնում ենք, ոչ է բերում ենք, մենք ոչ մի պատման չենք արել, բայց լավն էլ չես անում միգուցե։ Աստված ուզում է մենք այս երկրորդ տեսակի մարդիկ լինենք, բերենք մարդկանց Հիսուսին, քաջալերենք մարդկանց եւ ասենք, քաջ եղիր մարդ, Հիսուսը կանչում է քեզ, հա՞, քաջ եղիր, աղոթիր, Աստված կլսի քեզ, արի եկեղեցի, Աստված կօրհնի, վերցու Սուրբ Գիրքը կարդա, Աստված կօրհնի, սկսի փառաբանել, ասում, ոչինչ, մի նայի քո կյանքի խնդիրներին, Աստված կլսի քեզ, դու ինքը ձեր դիր նրա հետ միասին աղոթի եւ ասա, Տեր, օրհնիր ես մարդուն, եղիր մի մարդ այս մարդկանց նման, որոնք
մոտեցան կույր, խեղճ, թշվառ, ոչ մեկի կողմից չտեսնված, բայց Աստված նկատեց նրան, եւ ասել, ով մարդ, քեզ ոչ մեկ միգուցե չի տեսնում, բայց Աստված տեսնում է քեզ, միգուցե դու անուն չունես, հեղինակություն չունես, բայց Աստված ճանաչում է քեզ, քաջ եղիր, ելիր, մոտեցիր, Հիսուսը սպասում է քեզ, ամեն, եւ նրանք բերեցին այս կույրին Հիսուսի մոտ. Հետաքրիր է, Հիսուսն ասեց, բերեք, ինքը չմոտեցավ, հա, բերեք, Աստված իրոք ուզում է, որ իր եկեղեցին ծառայի, գիտեք, Աստված չի կարող առանց եկեղեցու անել այս բոլոր գործերը, հրեշտակների միջոցով, առանց հրեշտակների էլ կարող է, բայց նա հետաքրիր է, օգտագործում է հրեշտակներին, չէ, իսկ մարդկանց, մի քիչ երևի ավելի դժվար, բայց ամեն դեպքում, նա օգտագործում է մարդկանց, Նա ուզում է օգտագործել եկեղեցին, նա ուզում է օգտագործել քեզ, ինձ, որպեսզի մենք մոտենանք մարդկանց եւ ասենք, մարդիկ, Աստված ուզում է տեսնել քեզ, նա սիրում է քեզ, եւ մարդիկ շատ անգամ հավատում են մեզ, եւ մոտենում են, եւ իրոք բժշկվում են։ Եվ ասում է, որ նա իր հանդերձը թողեց եւ ելավ եկավ Հիսուսին, այս հանդերձ բառը գիտեք ինչքան կարեւոր է այստեղ։ Ինքը կույր մարդ էր, մուրացիկ խեղճ, նա ամառ ձմեր դուրսներ, չէ, կարելի է այսպես ենթադրել, եթե մի քարանձավ մի տեղ կգտներ, կքներ վերջապես այդ ցուրտ ժամանակները, իր հագուստը, որը վերարկուի նման էր, վերևից մինչև ներքև, հրեական կինոներ որոշ նայել եք, թեկուս առաջի դարի, տեսնում եք մոտավորապես ինչպես էին հագնվում, այդ հագուստը իր կյանքն էր, այդ հագուստը իր անցյալն էր, այդ հանդերձ ասած այդ հագուստը իր պաշտպանությունն էր, ինքը դրանով էր ապրում, ցուրտ, տակ, լավ, վատ, ինքը դրանով էր ապրում, եթե անգամ տեղը կոշտ էր, չոր էր, այդ հանդերձը գոնե մի որոշ մեղմացնում էր այդ կոշտությունը, եթե ցուրտ էր, տաքացնում էր, դա իր անցյալն էր, դա իր էությունն էր, դա իր կուրությունն էր, դա իր մուրացկանությունն էր, ամեն ինչ այդ շորի մեջ էր, եթե ինքը այդ շորը կորցներ, միգուցե ձմեռը ինքը չկարողանար անցկացներ, որովհետև ոչինչ չուներ, դա իր անցյալն էր, ինքը գցեց այդ անցյալը, որոշ մարդիկ գիտեք ինչ են անում, իրանք հանում են այդ վերարկուն, սենց լավ ծալում են, սիրուն, զգուշ, դնում են, միատ է քար են դնում վրեն, որ հանգարց մեկը չփախցնի, չկողանա, կողքին ասում է, միատ կնայես, հեսա գնում եմ, Հիսուսի մոտ եմ գնում, եթե հանգարց գործերս լավ չլնի, որ գամ նորից հագնեմ, էլի, անես չլնի, որ ասեք, ընդել չստացվի, ստել չստացվի, ես էլ կորցնեմ, իսկ ես մուրացիկը տենց չարե, գիտեք, ինքը գցեց էդի, գիտեք ինչի, ինքը հավատաց, որ էլ կույր չի լինելու, ինքը հավատաց, որ էլ մուրացիկ չի լինելու, ինքը այդ շորի կարիքը չի ունենալու, ինքը սկսելու աշխատել, գործել, ինքը ունենալու է, ինքը վաստակելու է, ինքը նոր կյանք ա սկսելու, իր կյանքը հեսա փոխվելու է, ինչի, որտև ինքը հեսա Հիսուսի հետ է հանդիպելու, իրան տանում են Հիսուսի մոտ, հեսա ինքը հանդիպելու է Հիսուսի հետ, ինքը հավատաց, որ էլ կույր չի լինելու, ու այս մարդու կյանքը իրոք փոխվեց, բայց մարդիկ անվստահ եմ ասում ձեզ, ծալում են այդ շորը, դնում են ամեն դեպքում, մի հատ այնպես ապահով տեղ, մինչև այս մարդը գնար Հիսուսի մոտ, կարողա մեկը գողանար այդ շորը, կարողա, բայց ինքը չվախեցավ, ինքը դրա կարիք չուներ էլ, սիրելիս, ինքան կարևոր է, որ մենք մեր հինը, մեր անցյալը, մեր մարդկային պաշտպանությունը, մեր կարողությունը, մեր խելքը, մեր գիտությունը, մեր ունեցածը, մեր մարդկայինը, այն ինչ որ անցյալ է մեզ համար, այն ինչ որ ադամական է մեզ համար, մենք իրոք պատրաստ լինենք թողնելու, ոչ թե ամեն դեպքում, համենայն դեպս թող մնա, գնում ենք, սկսում ենք հոգևոր կյանք, կամ լավ, նվիրվում ենք, լավ կլնի, լավ կլնի, լավ չլնի, գոնե այն հինը, որ զաթոկա ու կա, երբեմն մարդիկ ճիշտ էսպես են մոտենում հոգևոր կյանքին, դրա համար որոշների մոտ հոգևոր կյանքը լավ չի ստացվում, նրանք չեն կարողանում առաջ գնալ, ինչու, որտեւ ունենում են դժվարություններ եւ ասում են, հինը թազից լավ է, Հիսուսն ինքը ասես, չէ, ասում է, հետ որ մեկը նոր գինին չեղ, չխմած, ասում է, հինը ավելի լավ է, քան ստեր նորը, մարդիկ երբեմն անենց են հարմարվում այդ իրանց մուրացիկ ու թշվառ կյանքին, չես կարա քաշես անես ընդեից, չես կարա հանես, մարդը հարմարվում է, ասում ես, Աստված կա, կարա քեզ փրկի, կարա քո կյանքը փոխի, կարա քեզ նորոգի, մարդը հլնոր հարմարվում է, որ իր համար դժվար չլինի ուղղակի, էլի ինքը պատրաստ է, տենց է շարունակի, ինքը չակերտավոր ասած գոհացող մարդ է, ինքը գոհանում է, բավարարվում է եղածով, բայց դա գոհություն չի, և դա բավարարվածություն չի, դա անհավատություն է, և ապստամբություն,
բայց Աստված ասում է, որ մենք թողենք այդ մեր հինը եւ մոտենանք Հիսուսին։ Եվ Հիսուսը այստեղ մի շատ շատ անհասկանալի, մեր բոլոր չափանիշների համար անհասկանալի մի հարց է տալիս. Ինչ կուզես, որ քեզ անեմ։ Ինձ համար ինքան ակնհայտ է, ես իրան կբժշկեի ու կճանապարհեի։ Իհարկե, որտեղ ես Հիսուսը չեմ։ Հիսուսը հարց է տալիս. Ինչ կուզես, որ անեմ։ Հա դե մարդը կույրա, քորա մեր հայրենով ասած, վերջո, ինչ ա ուզում այդ մարդը, ասում ա կույրը ինչ կուզի, երկու զույգ աչ, չէ, աններոց, մի զույգ, երկու զույգ, մի զույգ աչ, մի հատ մեզ ապաս, այո, լավ ինչ կուզի այդ մարդը, մի զույգ աչ, այդ ճամփու դիրել այդ մարդուն, չէ, Հիսուսը հարց ա տալի, ինչ կուզես որ անեմ, կարծում եք հարցը տարօրինակ, հա, գիտեք ինչքան մարդիկ կան, որ Հիսուսից լրի ուրիշ բաներ ուզեցին, ստացան ու գնացին։ Մարդը գալիս է, ինչ կուզես, ով մարդ, Տեր ջան, գործերս լավ չի, որ մի հատ լավ գործ տաս, ես քեզից մինչև կյանքից վեր շնորհակալ կլնեմ, գործը վերցնում է մարդը ու գնում է, ընենց է գնում, որ էլ հետ չի գալի, էլի, այտենց է գնում, մեկ ուրիշն է գալի, ինչ կուզես, որ քեզ համար անեմ, ամուսնանամ Տեր, օրինակ ասենք մի գուցե 38 տարեկան է մարդը կամ 45, չի ստացվել, չի ամուսնացել, ամուսնանամ, ամուսնանում է, և սյո, պրծա, կամ թեկուս 25, տարբերություն չկա, ուզեմ ասեմ, որ վերջը, չերը ստացվում, ստացվավ, վերջ, վերջ ստացավ մարդը ասուց, ինչ որ ուզում էր, մեկ ուրիշն եկավ, ինչ է ուզում, որ քեզ անեմ, հիվանդ եմ Տեր, Տերը բժշկեց, գնաց, վերջ, գնաց, վերջ, պրծավ, էդ էր, և շատ, շատ, շատ մարդիկ, դրա համար Հիսուսը շատ հետաքրքիր ձևով հարց է տալի, ինչ կուզես, որ քեզ համար անեմ, այս մարդը ուզում էր տեսնել Հիսուսին, Տեր, քեզ եմ ուզում տեսնեմ, Եվ հետաքրքիր է, որ Հիսուսը բժշկեց նրան, բայց ինչպես է ինքը դիմում, ռաբունի, ռաբունի, ռաբի բառը մի քիչ ավելի սենց փաղաքշական, մի քիչ ավելի սենց հա, հետաքրքիր մի ձև է, ռաբունի, ուզում եմ, որ աչքերը բացվեն, և Հիսուսն ասեց նրան, գնա, քո հավատը բժշկեց, և շուտ նրա աչքերը բացվեցին, և ճանապարհը Հիսուսի հետևից էր գնում։ Մեր կյանքի փոփոխությունը ինչի մեջ է հատկապես երևում։ Մեր կյանքի փոփոխությունը ինչի մեջ է հատկապես երևում։ Հիսուսի հետևից գնալու։ Նա գնաց Հիսուսի հետևից։ Այո, նրա աչքերը բացվեցին, ամեն բան լավ էր, նա կարող էր գնալ իր գործերով, բայց նա գնաց Հիսուսի հետևից։ Ինքան կարևոր է, որ մենք իմանանք, հիմա որ փրկվեցինք, ինչ պետք է անենք։ Հիմա որ ապաշխարեցինք, ինչ պետք է անենք։ Հիմա որ դարձի եկանք, ինչ պետք է անենք։ Հիմա որ Աստված մեզ ողորմություն արեց, ինչ պետք է անենք։ Մենք պիտի շարունակենք հետևել նրան։ Ինչքան։ Մինչև վերջ։ Հիսուսը ուր գնաց դրանից հետո։ Երկրավոր իր կյանքը ուր տարավ իրան։ Գողգոթա։ Չէ՞։ Գողգոթա։ Պատրաստ լինել Հիսուսի համար գնալ անգամ ահվան և պատրաստ լինել Հիսուսի համար ապրել մի ամբողջ, ամբողջ կյանք։ Միգուցե դու 20 տարեկան ես։ Միգուցե, հա, մեր մարդկային կյանքը մոտարապես ինչքան, ասենք 80, 90, 100, հա, 80 տարի պատրաստ ես հավատացյալ ապրես։ Հələ մի պա երևակայի 60 տարի դեռ պատրաստ ես հավատացյալ ապրես։ Իդքան հավատացյալ ապրել կլինի։ Մեկ-մեկ անհավատ մարդիկ կան, որ երկար տարիներ չեն տեսնում, հանդիպում են, էլի, հա, էլի, հələ չես հարգել։ Մարդիկ կան իրանց թվում այդ ինչ-որ մի հետաքրքրություն այսա երևի կվերջանա, կամ էդ մի ատենց, իրականում բոլ լինում է որոշների մոտ, ճիշտ ասած, սկսում են, հետո վերջացնում են, բայց այդ հարցը երբեմն տխուր է, երբեմն ծիցաղալու է, չգիտես ոնց վերաբերվես, ոնց բացատրես, որ դա ամբողջ կյանքի համար է։ Հիմա ես կույրին է երբեմն կտենայինք ասեին, էլի Հիսուսի հետևից ես գնում։ Այո, ես էլի Հիսուսի հետևից եմ գնում։ Նորից եմ ասում, ինչ իմանանք, որ դու հանդիպել ես Հիսուսի հետևից, նրանից արդյոք դու հետևում ես նրան, քո ամբողջ կյանքով, քո ամբողջ ընթացքով, ամեն, Տեր օրհնի ձեզ, Հիսուսի անունով օրհնում եմ ձեզ, ամեն, եկեք աղոթենք և փառաբանենք մեր Աստծուն։